Երևանի ավականու ընտրությունների արդյունքները չեղարկելու պահանջով դատական նիստն այսօր թեժ մթնոլորտում անցավ։ Ամեն ինչը սկսվեց այն պահից հետո, երբ Զարուհի Փոստանջանը ներկայացնում էր հայցի տեքստը՝ դատարանին համարելով Բաղրամյան 26-ի վերահսկողության տակ գտնվող։ Դատավորը ընդհատեց նիստը կարգադրիչներին հրահանգելով նիստի դահլիճից հեռացնել ընդդիմադիր ակտիվիստ Ստելլա Աղաջանյանին։ Կարգադրիչներին այդպես էլ չհաջողվեց իրագործել դատավորի սանկցիան, իսկ կարճ ժամանակ անց դատավորները վերադարձան որոշելով նիստը շարունակել։ Նրանք հրաժարվեցին Ստելլա Աղաջանյանին դուրս հրավիրելու որոշումից։ Չենք սպասում, մի որ սանկցիան միջև վերջ կատարվի։ Առաջարկում ենք ձեզ շարունակել դատական նիստը առանց խոչընդոտող գործողությունների։ Սանկցիա կիրառելու որոշումը Զարուհի Փոստանջանը համարեց ապօրինի, հայտնելով դատարանին ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնելու մասին։ Դուք արդեն կանխակալ մոտեցում եք ցուցաբերել, որը արձանագրված է։ Իսկ կանխակալ մոտեցումի ցուցաբերումը ոչ թե դա ձեր անձնական շահագրգռվածությունն է, այլ Բաղրամյան 26-ի պատվերն է։ Ինքնաբացարկի միջնորդության տեքստը ընթերցելիս Զարուհի Փոստանջանը Սերժ Սարգսյանի կենսագրությունը հիշեց, ինչը դուր չեկավ դատավորին։ Սերժ Սարգսյանը հանդիսանում է նախկին KGB-ի աշխատակի, որը բռնազավթել է մեր երկրում իշխանությունը և ձեր նկատմամբ նաև ճնշում է գործադրում և չի թողում, որպեսզի դուք կանցկացնեք նորմալ դատավարություն։ Այո, ուզում են և խնդրում ենք հետևաբար չընդհատել մեզ և թույլ տալ, որպեսզի մենք ներկայացնենք ինքնաբացարկի միջնորդությունը։ Ես կապն եմ ուզում ցույց տալ, թե ինչպիսի կապ ունի Բաղրամյան 26-ի Սերժ Սարգսյանը այս դատարանի նկատմամբ ճնշման դատական օրենսգրքի 90 ուզում ենք ես գործը քննել։ Չէ, մենք ուզում ենք, այո, գործը քննել ամբողջությամբ, այո, մենք ուզում ենք, և մենք հայցի հիմքում ընկած է, այո, Սերժ Սարգսյանի ապօրինի գործողությունները։ Ինքնաբացարկի միջնորդությունը մերժվեց, բայց դատավորը բավարարեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցչի միջնորդությունը, վերջինս գտնում էր, որ Զարուհի Փոստանջանի կողմից ընտրական կեղծիքների վերաբերյալ բավարար ապացույցներ չեն ներկայացվել, ուստի կարելի է արագացված դատաքննություն անել։ Վարչական դատարանը իր որոշումը կհրապարակի մայիսի 31-ին։